Շոթա Ռուսթավելի Ընձենավորը Հատվածներ Թարգմանությունը Հովանես Կարայանի Կարդում է Սամվել Էլբակյանը Աուդիո ներկայացումը պատրաստել են Ալեքսանդր Կորդան և Բակո Խվիչյան Ծրագիրն իրականացվել է Վրաստանի երիտասարդական վերահսկողության քաղաքականության վարչության Սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության նախաձեռնությամբ և աջակցությամբ Նախերգանք Նա, որ ուրույն ու ժովանհուն կերտեց հավերժ երկինքն անծիր, վերուստ սփռեց իր շունչն անշեջ ու շունչ տվեց ամեն շնչի, մեզ պարգևեց աշխարհն այս մեծ, ով կյան գույնի ու ճաճանչի, նա էլ կարգեց դասն արքայոց, ըստ իր տեսքի ու իր անձի, Տերդ միակ, դու որ տվիր պատկեր ու կերպ մարմնին ամեն, եղիր սատար, կորով տուր ինձ, սատանային ես տապալեմ, տուր մինչի մահ սիրահարի տենչը բորբոք, հուրը վսեմ, թեթևացրու մեղքերը իմ, որ հետս անդ պիտի տանեմ, այն արյուծին, որ վահան սուր է սազում, տեգ ու ասպար, թամար արև արքայուհուն, վարսերը սև սատ, այտերը լալ, ինչպես արդյոք ես հանդգնեմ արփուն երկով իմ գովքը տալ, նրան, որին ամեն նայող ըմպում է կաթ ու մեղր արդար, եկեք թափենք արյուն արցունք, գովենք թամար արքայուհուն, նրան, որին ձոնել եմ ես ընտիր երգեր, վառ, ոսկեհուն, թանաք լինի լիճը սաթե, գրիչ եղեգնը թրթռուն, և լսողի սրտին հավետ մեխվի տեգի պես աննկուն, պատվիրեցին գովել նրան երգով վսեմ ու քաղցրաձայն, հոնքերը կեր, թարթիչն ու վարսն ու լալ շուրթերն անզուգական, բյուրեղահյուս, ատամնաշարն երկու մանյակ, չքնաղ այնքան, սալն իր կրծքին քար կփշրի, թե կապարից լինի անգամ, ինձ պետք են արդ, վառ ու ճարտար, խոսք ու արվեստ, սիրտ ու լեզու, ուշ տուր, Աստված, որ իմ երգին տամ միտքս, որ տվել ես դու, Դարիելին օգնենք, իշվի և նրա հետ երգով ազդու, գերու նման իրար խոնար երեք քաջին այն լուսատու, եկեք նստենք, Դարիելի համար հեղենք արցունք առատ, այն ով է, ախ ծնված օրից գտել նման դաժան մի բախտ, կնստեմ ես, Ռուսթավելիս, երկ կդարձնեմ վերքը արդ, և կդառնա զրույցը պարս, մարգարտի շար մի լուսազարդ, Ռուսթավելիս, իմ արվեստով պիտի տքնեմ, ճքնեմ անդուլ, և խենթանամ, զոհվեմ նրան, որին զորքն է հնազանդվում, տկարացա, բայց սիրողի համար զուր եմ դարման փնտրում, կամ ամոքիր, կամ մահ տուր ինձ, ես սիրածից այս եմ խնդրում, այս պարսկական ասքը հնուց, վրացը լեզվով վերապատմած, որը ձերքի ձերք էր անցել հանց մարգարիտ լուսաճաճանչ, գտա, չափի վերածեցի, կատարեցի գործ սրտահաճ, թող աննման ինձ խենթացնող, տա վճիրն իր խիստ ու անդարձ, նրա փայլից կուրացածիս, տենչն է նրան տեսնել նորից, սիրտս նրա սիրով վառված, սարեսար է թրծնում ինձ, հերիք է իմ մարմինն այրվի, աղոթեցեք, խնդա հոգիս, երեք գույնի գովքն իմ կտամ, գույները բյուր խաղ ու հանգիս, ում ինչ էլ տա բախտը վերուստ, նա միշտ հլու պիտի մնա, մշակն անդուլ պիտի գործի, զինվորը քաջ, կռվի գնա, սիրահարն էլ սիրով տանի, սիրահարի բախտն անխնա, ոչ ուրիշին զուր պարսավի, ոչ պարսավման առիթ դառնա, Բանաստեղծելն ի սկզբանե իմաստնության միջուղ է վար,
աստվածային երկնին վայել եւ լսողած հույժ օգտակար հմայի չենա պիտանի եւ բանիմաց մարդու համար գովելի է տաղը քանզի կարճ է ասում խոսքը նրա ինչպես ձիում փորձում է միշտ վասկը արագ երկար ուղին գունդ նետողին լայն ասպարեզն ու զարկն անշեղ թափը ուժգին այդպես ահա երկարաշունչ տաղն է փորձում բանաստեղծին երբ զրույցն է դժվարանում պակասում է հանգ բնածին վայ այն տհաս բանաստեղծին եւ երկերին նրա անդուլ երբ չի տիրում լեզվի գանձին պակասում են բարերը կուր երբ չի սեղմում լեզուն ճկուն չի կրճատում խոսքերը զուր չի զարկում իր չոգանն անշեղ դառնում հերոս արշավասույր նա չէ քերթող ոչ պատահմամբ մի երկու տաղ բանաստեղծի ոչ ամեն ոք իրեն վսեմ մի բանաստեղծ թող չկարծի հերու մոտիկ բարերն իրար մի կերպ կծի ու կծմծի եւ ջորու պես համար ասի իմն է լավը ու չամաչի կան երկիչներ եւ այնպիսի երգում են թույլ ու ցածրաձայն ընդունակ չեն խոսքը սրել որ նետի պես սիրտ խոցի այն նմանեցնել կուզեմ նրանց աղեղակիր մի խեղճ մանկան, որ խոշորից հույսը կտրած մանրերին է զարկում միայն։ Երկեր կան այլ, որ լավ են լոկ զարդարելու քեֆ ու հանդես, որպես հաճո սիրազրույց, ընկերական կատակ որպես, եթե պարզ են ու սրամիտ հաճելի են դրանք էլ մեզ, բայց ով երկար տաղ չի ասում, նա բանաստեղծ չէ իսկապես, Երկիչը թափն իր քանքարի զուր չի ծրում այս ու այն կողմ, մեկին պիտի երկրպագի, մեկը լինի լույսն իր ծակով, նրան ձոնի ձիրքն իր ամբողջ, նրան գովի ընտիր հանգով, կյանք չտենչա նրանից զատ, երկի փոխվի նրա կամքով, իմը հիմա ասեմ ես ձեզ, գովում եմ ես իմ գովածին, ինձ համար մեծ պատիվ է այս, որի համար չեմ ամաչ, որպես մի ինձ անգութ է նա, բայց կյանքն է նա, շունչն իմ անձի, նրան գովել իմ տողերում, թաքցրել եմ անունն իր ջինջ, գովերքել եմ ես սերն անկեղծ և սիրացող ցեղը վերին, դժվար է այդ, լեզուն մարդու հեշտ չի գովում վեհն անտերին, դա երկնային գործ է վսեմ, թռիչք տվող հոգու թևին, զրկանք ու ցավ շատ կկրի, դժվար գործին ով հետևի։ Խելոքները չեն ընկալում, ինչ է ասել սերն աննահանջ, սերը կապում լեզուն մարդու, խլացնում է միտք ու ակա, ովքեր մարմինն են ցանկանում, շղթայված են կրքերով ցած, անգամ եթե չեն շնանում, իրքն է հերվից լափում նրանց։ Սիրահարը, ահա տեսեք, արաբերեն կոչվում է խենթ, քանզի նա խելքն է կորցնում յարից հերու, յարից անգետ, ոմանք իրոք ճախրում են վեր ու միանում երկնքի հետ, ոմանք ցածում թռվռում են սիրունների շուրջը վետ-վետ։ Սիրահարը պիտի լինի տեսքով արև մի գեղատես, առատաձեռն, հարուստ, դուծազն, ազատ, գիտուն, նաև համեստ, լեզվով ճարտար, համբերատար, մարդում հաղթող հերոս մի վես, ով տերը չի այս ամենի, նա չի կարող կոչվել այդպես։ Սերը չքնախ, խորհրդավոր, իր էությամբ անհաս է միշտ, թե նույնացնենք մենք ցանկասեր ու սիրահար չի լինի ճիշտ, ծով կանցիր նրանց միջև, իրոք այնքան տարբեր են խիստ, չշփոթեք նրանց երբեք, լավ ընկալեք միտքը խոսքիս, անձնվեր է սիրողը միշտ, և ոչ կեղտոտ կրքին գերի, նա միշտ վշտոտ ախ է քաշում, հեռու է երբ իր սիրելին, սիրտը մեկին է լոք ձոնում, թեկուզ իրեն նա ցավ բերի, ատում եմ սերն անսիրտ ու բիրտ, անսեր հպումը շուրթերի, թող ոչ մեկը այդ վարմունքին չտա սիրո անունը թանկ, այսօր մեկին, վաղն ուրիշին սիրել, լքել անտվայտանք, նման է դա անհոգ խաղի, պատանեկան ժաման ցեխակ,
նա է սիրողնով երկրային տենչը սանձել է ընդունակ։ Սիրողն անկուն ցավն իր հոգու ցույց չի տալիս, պահում է խոր, չի մոռանում յարին երբեք փնտրում է կյանք մի մենավոր, հերվում վարվում, հերվում մարում, մեռնում է նա խելացնոր, ահ չի զգում նույնիսկ գահի լոկ յարի դեմ է գլխիկոր, ոչ չի բացում ոչ ոքի մոտ սիրահարն իր գաղտնիքն անլու, չի բարձրացնում ճիչ աղաղակ, չի պարսավում յարին իզուր, սեր չի խաղում ուրիշի հետ, մտքով մնում է միշտ մաքուր, իր համար խինդ է համարում յարից կրած ցավերը բյուր, որ խելացին կվստահի նրան, ով տա յարի անունը, ինքն էլ յարն էլ կվնասվեն, էլ ինչու է այդ բանն անում, մեկ է, յարին կնեղացնի գովում է, թե վատաբանում, ինչ անուն էլ տա այդ արարքին, երբ նա իր սերն է մոռանում, ինձ զարմանք է միշտ պատճառում այդ արարքը վատ ու անսիրտ, ախ ինչպես թե լեզվով խոցում մարդ իր պաշտած սիրտն ամբասիր, թե չի սիրում, թող չսիրի, սակայն երբեք չբամբասի, վատամարդը վատ խոսքը միշտ հոգուց սրտից վեր կդասի, թե սիրածի համար սիրողն արտասվում է, այրվում, վառվում, մենանում է, քայլում մոլոր, դա սխրանք է լոք համարվում, յարի հետ է մտքով անվերջ, նրա լույսով է լոք տարվում, բայց շրջում է, երբ մարդկանց մեջ, գաղտնիքը չի իր նշմարվում։ Համբավ արաբների արքա Ռոստևանի մասին։ Ռոստևանն էր արաբների արքան վսեմ, վերուստոցված, շռայլ ու սեք, նաև համեստ, բազմաբանակ ու բազմագանց, շնորհառատ կառավարող, արդարադատ ու ողորմած, պատերազմող անզուգական, զրուցակից անգերազանց։ Չուներ արքան արուզավակ, միայն դուստր ուներ նամի, որ աշխարհին լույս էր սփռում արևի պես ծագման ժամի, ով տեսնում էր, նույնն էր ասում, հոգի ու միտք ուժ կտանի, նրան գովել կարող էր լոկ լեզուն հմուտ ճարտասանի, նրա անունն էր Թինաթին, արդ հարկ է մեզ այդ իմանալ, երբ մեծացավ, աճեց, լցվեց, խամրեց իր դեմ արևը վար, արքան կանչեց վեզիրներին, ինքը նստեց խոհեմաբար, նստեցրեց նրանց կողքին, բացեց զրույց մի քաղցրաբար, հրամայեց, կարծիքը ձեր այսօր լսել հաճո էին, երբ պսակն է թորշում վարդի, խամրում նրա փայլը գերիչ, գնում է նա, և նրա տեղն այգում վարդ է բռնում ուրիշ, օրս անցավ, լուսինն անգամ լույս չի սփռում մութ գիշերից, ինձ ծերության ցավն է պատել, ամեն ցավից մեծ ու անանց, մեռնելու եմ այսօր կամ վաղը, այս է կյանքի կարգն անկասկած, էլում պետք է այն լույսն ասեք, որի կողքին մութն է կեցած, թագադրենք դստերը իմ, արեգակից էլ գերազանց, վեզիրները ասին, արքա, ծերությունից մի խոսեք դու, մենք միշտ վարդին հարգանք կտանք, թոշնած լինի, թե թարմաշուկ, չէ որ դարձյալ նա կունենա ամեն ծաղկից անուշ բուրմունք, աստղը թեկուզ աղոտ լուսին, իր հմայքով չի դառնա զույգ, զուր եք այդպես հրամայում, չի թարամել դեռ վարդը ձեր, բայց ուրիշի լավ խորհրդից ձեր վատնով չի գերադասել, կկատարվի անշուշտ բոլորն ինչ ձեր սրտի ձայնն է ասել, լավն է, թե թող գահի նստի նա, որին արևն էլ չի հասել, աղջիկ է նա, բայց արքա է ծնվել Աստծո կամքով անբեկ, շատ անգամ է ասվել, որ նա գիտե վարել տերության ղեկ, նրա գործն էլ իր լույսի պես մեծ կարևի ամենուրեք,
Արյուծը միշտ ձակն արյուծի, միևնույնն է, արու թե էկ։ Զորավար էր Ավթանդիլը, որդին ամիր սպալասարի, նման լուսնի եւ արևի սիգահասակ ոնց չինարի, դեռ անմորուս մի պարմանի հայլ էր առել բյուրեղ լալի, թինաթինն էր թարթիչների զորքով խոցել սիրտն իրարի։ Նա գաղտնի էր պահում սերն իր, այդ իրի սերն իր թաքստոցում, յարից հեռու վարդն էր խամրում, անհուն վշտի հուր ու բոցում, տեսիլներիս հուր նորոգվում, հին վերքին նոր վերք էր բացում, պիտի խղճալ սիրահարին, սիրո սուրը սիրտ է խոցում։ Եվ երբ արքան հրամայեց թագադրել դստերն արդեն, Ավթանդիլի հուրը մեղմեց, նրա հոգում խինդ էր պատել, խորհեց, հաճախ կհանդիպեմ արտարևիս բյուրեղադեմ, գուցե դեմքիս վարդը շողա եւ այրող ցավս փարատեմ։ Եվ տարփողեց հրամանն իր մեծ տիրակալ արաբների, ես ծնողս արքայից թինաթինի մանթերի, նա ամենքին որպես արև կսփռի լույսն իր շողերի, թող ամեն ոք նրա փառքին իր արժանի գովքը բերի։ Եվ արաբներն եկան ընտրյալ, ազատները սեգ ու պարթե, բյուր զորքերի սպարապետը Ավթանդիլը արևադեմ, պալատական դասի գլուխ վեզիր Սոգրատը Սիգաչեմ, եւ պաչնելով գահն ասեցին, անգին է այս գահը, վսեմ, հայրը դեպի գահը տարավ, պայծառատես թինաթինին բազմեցրեց, ինքն իր ձեռքով դրեց թագը արևային, գայիսոնը տվեց, ծածկեց արքայական ճոխ ծիրանին, հույսն ամենքին հարեց վերուստ, հայացքն իր սուր խորազնին։ Ետ քաշվեցին զորքն ու արքան, խոնարհվեցին, տվին պատիվ, եւ օրնվելով թագադրեցին, գով քասեցին յոթնապատիկ, փող զարկեցին, շնկշնկացին ծնցղաների ձայներն ընտիր, դուստրը լալիս կախում էր վար ագրավաթև թարթիչներն իր։ Չէր համարում իրեն արժան տիրանալու նրա գահին, լուր արտասվում գոհարներով վարդանոցների լցնում անգին, արքան ասաց, որդու մեջ է ամեն մի հայր ապրում կրկին, մինչև իղձս կատարեցի, այրեց, լափեց հուրն իմ հոգին, հրամայեց, միլար դստրիկ, իմ խոսքերը կուզեմ լսես, այսօրվանից Արաբիայի տեր ու արքա կարգում եմ քեզ եմ տալիս գահն իմ հզոր, այնպես արա, ինչպես կուզես, իմաստուն ես եղել մինչ այս, եղիր դարձյալ համեստ ու վետ, միակերպ է լուսավորվում, վարդ ու գողմամբ արևը ջինջ, դու էլ այդպես բարիքը քո չխնայես փոքրից մեծից, շռայլ ձեռքով խենդ կկապես, քեզ կկապես չտասը ոչինչ, եղիր առատ ծովի նման եւ ընդունիր եւ տուր նորից, շռայլությունն արքայոց մեջ, ոնց դրախտում բարդի մի պերճ, շռայլին են հնազանդվում անգամ մարդիկն են ու կեղծող, ով վայելեց ուրախացա, ինչ շահեց նա, ով խնայեց, ինչ որ պահես կորած է հար, ինչ որ տվիր քոնն է, այդ է հենց։ Թինաթինը խոր խրատին ունք էր դնում հոր խրատին մտասևեր եւ անձացիր ամեն մի խոսք առանց որպես մի թանկնվեր։ Քեփ էր անում արքան երգում նրա խինդ ներառել թևեր, թինաթին ներառևն ասես, իսկ թինաթին արևից վեր։ Դարիելն իր պատմությունն է անում Ավթանդիլին։ Դե հավաքիր միտքդ, եղբայր, ինչ որ պատմեմ լսիր ուշով, քեզ կբացեմ գաղտնիքը իմ թեկուզ շարժեմ լեզուս ուժով,
ախ, նրանից, ով խենթացրեց, միշտ կմնամ ծարավ ու սով, չի կտրինա գետն արցունքիս, չի փարատին մութս լույսով։ Ով չգիտե յոթ վեհաշուկ արքաներին հնդկաստանին, վեց տերություն հնդկաց հողում գահույքն էին Փարսադանի, արքաների արքան էր նա, առատաձեռն ու անվանի, մեծ զորավար, մարմնով առյուծ, դեմքով արև էր գեղանի, հայրս արքան էր յոթերորդ, ահ ու սարսափ չար թշնամում, Սարիդան էր անունը նրա, ոսոխներին շանթող սամում, չէին կարող նրան նեղել, ոչ դեմ առնել, ոչ դեմ, ոչ էլ թաքուն, քեֆ էր անում, որսի գնում, և ոչ մի ցավ չուներ կյանքում, բայց մենությունն ատում էր նա, ու պաշարվեց նա վշտերով, ասաց, խլել եմ թշնամուց սահմանամերձ հողը զորով, չարը բանել, տիրում եմ հաղթ, փառք ու գանձով, ուրախորով, գնամ, մտնեմ Փարսադանի հովանու տակ հաղթակորով։ Եվ որոշեց նա Փարսադան արքայի մոտ հղել միջնորդ, դիմեց, քոնն են հնդկաց հողի գանձերը ողջ անմնացորդ, արդ, ձեր առաջ կուզե բացել տենչն իր միակ սիրտս թախծոտ, կուզեմ թողնել հավատարիմ բարի անուն ամենքի մոտ։ Փարսադանը այդ լսելով բացեց միջող հանդիսություն, պատասխանեց, Տերս հնդկաց, փառք եմ տալիս արդ Աստծուն, քանի որ դու ինձպես արքատ, ամբողջ սրտով այդ ես տենչում։ Ահա, որպես եղբայր ու հայր, քեզ եմ շուկով մոտս կանչում։ Եվ շնորհեց մի տերություն, նաև պաշտոն Ամիր բարի, Ամիր բարը մեզ մոտ ունի պաշտոն Ամիր Սապալասարի, երբ գահ ելավ, ամեն բարձունք նա շոշափեց աչով արի, քանզի կայսեր կոչումից զատ ուներ ամեն փառքն աշխարի, այդպես, որպես հավասարի, պատվեց իմ հորն ինքն արքան, ասաց, նման մի ամիր բար գրաս կգամ, այլ տեղ չկա, մարդ էր մղում, որսի գնում, քանի ոսող ծնկի եկան, ավախ հորս նման չեմ ես, ինչպես չկա և ինձ նման, բայց չունեին արև արքան ու թակուհին թագաժարանք, եղավ մի պահ, վիշտը նրանց զորքին անցավ որպես վարակ, ախ, չար մի օր ես աչք բացի Ամիր բարի ճոխարկի տակ, արքան ասաց, իմ զարմից է, որդի է մեզ, պահենք, խնդանք, և գնգվանքով ծնողական պալատ տարան տերերս ինձ, աչում էի որպես երկրի ու զորքի տեր կարգադրիչ, արքայական վարք ու բարքի ուսում առագիտուններից, երբ մեծացա, սրտով առյուծ, տեսքով արև էի գերիչ։ Ասմատ, քեզ էլ լավ է հայտնի ոնց է խամրել հմայքս հին, ստվերում էր փայլը սարփուն, ինչպես այգը երեկոյին, ինձ տեսնողներն ասում էին, ծնունդ է սա դրախտային, իմ փայլից էլ ինչ մնաց, լոկ մի ստվեր, ոչ երկրային, դարձել էի 5 տարեկան, հղիացավ երբ թակուհին, խոր աղ քաշեց, աղջիկ ծնվեց, ասաց ձայնով թույլ լալագին, ուշքը գնաց, ասմատն ելավ, պաղջուր ցողեց այրվող կրծքին, կտրիչն ասաց, ուրն ինձ այրող երկվորյակն էր արեգակի, ոչ, չեն հյուսի գովքը նրա, թույլ ու անզարդ խոսքերը սարդ, Փարսադանը քեֆին ըստեց, խինդով բացեց սիրտը հպարտ, շատ արքաներ եկան այցի, ընծաներով արևազարդ, ոսկի հեղվեց ու լիացավ զորքը գանձով ճոխ ու առատ, շատ ժամանակ չանցավ, շուտով ձեռք զարկեցին մեր կրթության, այն ժամ արդեն սփռում էր նա եռակի շող արեգական,
սիրում էին մեզ հավասար թե թագուհին և թե արքան, այժմ կասեմ անունը այն, որ այրեց սիրտն իմ այրական, հենց որ փորձեց անունը տալ, ուշաթափվեց կտրիչնարի, ավթանդիլ ներարցունք թափեց, նա էլ գերվեց սիրոհրին, կինը նրան ուշքի բերեց, կրծքին ցողեց շիթը ջրի, երբ արթնացավ ասաց. լսիր, հասել եմ իմ վերջին օրին, ավաղ, Նեստան Դարեջանն էր այն աղջկա անունն անուր, 7 տարին, երբ լրացավ խելացի էր, խոնար, քնքուշ, լուսինն էր ջինջ, որի հանդեպ ընկրկում էր արևն անուշ, չի դիմանա սիրտն էլ ալմաս, բաժանումի ցավին անհույս, հասունացավ աղջիկն արագ, ես էլ կորով առամարտում, հայրն աղջկան անձամբ փսկում, գահի համար էր պատրաստում, վերադարձրեց ինձ հորս մոտ, դարձա հասուն, նման բարդու, գնդակ խաղում, խեղդում է իարյուցներին որպես կատու, արքան կերտեց մի նոր պալատ, մեջը մի տուն դստեր համար, պատգարակը լալ ու հակինդ, պալատի ովն ամգին փազար, ցածում պարտես, վարդաջրով լողավազան ձյունամարմար, ապրում էր անդ, նա ում հմայնքն այրում էր ինձ հրով անմար, մրտներին էր այնտեղ ծխում, խնկամանում գիշեր ու զոր, նա մերտ նստում էր սրահում, մերտ իջնում էր պարտեզն անդոր, քուրն արքայի, դավարն այրի, որ քաջեթից եկել էր նոր, իմաստության դաս էր տալիս իր սանիկին կամքով եղբոր, ծածկել էին սրահը ճոխ վարագույրները ոսկեկար, վարդ ու բյուրեղ դարձած կույսին գեթ մի անգամ տեսնող չկար, ասմաթներ ու երկու սպասյակ, նարդին էր լոկ խինդ ու իր համ, բոյ էր քաշում, աճում արագ, հանց գաբավոն քաղաքի ծառ, 15-ս երբ լրացավ, արքան սիրեց ինչպես որդուն, ցերեկն ամբողջ պահում էր ինձ, գիշերն անգամ չէր թողնում տուն, ուժով արյուծ, աչքով արև, դրախտի ծառ էի խնդում, զարկս ուժեղ, նետս դիպուկ, թափ սլացքիս գովքն էր թնդում, իմ արձակած նետից հնձված ընկնում էին որս ու գազան, դաշտից թռչում հրապարակ, գնդակ էին նետում մրցման, պալատ դառնում, քեֆին սովոր, բացում էի մի ճոխ սեղան, կարճել է արդ իմ կյանքը նա, ում դեմքն է վար բյուրեղ մարջան, հայրս մեռավ, եկավ մահի սուգ ու վշտի օրը անկոչ, և ընդհատեց արքան իսկույն խինդ ու երգը իր բարձրագոչ, ուրախացան նրանք, որոնց ահ էր ազդում հայրս դեռ ողջ, բարեկամներն արտասվեցին, ուրախացավ ոսոխը օձ, մոտ մի տարի կյանքից անմաս նստած էի խցում խավար, գիշեր ու զոր հոգոցանում, սգում էի անմխիթար, թագավորից մարդիկ եկան, բերին նրա խոսքը արդար, ասել էր նա, բավ է, որդիս, հերիք փակվես դու վշտահար, մեծ է մեր վիշտն էլ առավել, հավասարին կորցրին կընտիր, հետն էլ անթիվ գանձ էր հղել, հրամայել, սգից ելիր, ինձ էր տվել պաշտոնն իմ հոր, իշխանությունը, անունը իր, ամիր բարը դու ես հիմա, հորդ հոգսին տերը եղիր, էլ ավելի այրեց հոգիս իմ ծնողի կորուստն անդարձ, այն ժամմութից ինձ դուրս բերին մեծամեծերն ինձ մոտ կանգնած, սուքն ավարտվեց, այդ առիթով քեվ սարքեցին տերերն հնդկած, հոր ու մոր պես դեմս ելան ու համբույրներ տվին սրտանց, իրենց գահի մոտ նստեցրին, որպես որդու պատիվ արին, հորս գործից ակնարկեցին հանգիստ խոսքով, սրտով բարի, ես մերժեցի, դժվար էի ինձ փոխարինել հորս արի, համառեցին, ենթարկվեցի, տվին պատիվ ամիր բարի,
Տարիներ էր անցել բազում, մոռացել եմ արդեն շատ բան, բայց քեզ կանեմ իմ պատմությունն ավաղ, թեև ծանր է այնքան, չարիք է մեզ նյութում անվերջ աշխարհը կեղծ, փոփոխական, դեռ շատ կայրեն նրան հետած կայծերը, որ իմ սիրտն ընկան։ Նստան Դարեջանի նամակը իր սիրեցյալին։ Գրում են աս սիրեցյալին սրտակեղեկ ողբում լալիս, և ինքն էլ հենց ուրը սրտի մեղմում շիթով արտասվալից, գիրը նրա ում չի խոցի, թեկուզ սիրտը լինի քարից, վարդը ճեղքվել թերթերի մեջ, բյուրեղներն են շափախ տալիս, ով սիրեցյալ, դողդոջ ձեռքով հղում եմ քեզ սիրտս նամակ, գրչի փոխել մարմինը իմ և արյուն սեմ արել թանակ, թուղթ եմ արել այս նամակին մեր զույգ սրտերը նետազարկ, սիրտին, սև սիրտ կապված ես հար, մի արձակվիր, չկա էլ հարկ, տեսնում ես դու, հոգիս աշխարհն ինչ է անում ինձ ու քեզ հետ, մութն է աչքիս, թեկուզ շուրջս ծփան ծար լույսի մի գետ, գիտուններն են իսկը տեսնում և աշխարհին նայում են խետ, ախ, առանց քեզ կյանքն ինձ համար տանջանք է, ժանտ ու դառնաղետ, տեսար, հոգիս, ինչպես զատեց մեզ այս աշխարհը անողոք, ոչ ժպտացի, ոչ էլ տեսա իմ սիրածի ժպիտն անհոգ, ասա, սիրուտ տեգով խոցված էլ ինչ անի իմ սիրտն անոք, տես շաղ տվի ողջը քո դեմ, ինչ ծածուկ էր պահված իրոք, երդվում եմ ես քո արևով, չէի կարծում, թե ողջ ես դեռ, ինձնից ասեմ, կորած էի հիշվում, իսպառ կյանքս արդեն, հենց լուր առա, ասի քեզ փառք, քո ճորտն եմ ես, բարձրյալ իմ Տեր, և նժարին ես իմ բախտի հրճվանք դրի արցունքի տեղ, ինձ որպես հույս բավ է և այն, որ ողջ ես դու, թեկուս հեռվում, ցարդ խոցոտված սիրտս նորից այդ հույսով եմ խիթարվում, միայն հիշիր, թե քեզ համար ինչ դժոխք եմ այստեղ կրում, նստել ու իմ ձեռքով տնկած սիրույթ ծառն եմ ես գուրգուրում, էլ ինչ գրեմ, ինչպես անցնեմ թղթին հոգուս ցավերն այսքան, չեն հավատա, եթե հոգին և չորանա լեզուս անգամ, կախարդներից փրկեց Ֆաթմանը, Աստված լինի նրան պաշտպան, բայց կյանքն էլի վարվեց այնպես, ինչպես վայել է լոկ նրան, կյանքն իմ սրտին մեկը մեկից ծանր վշտեր բարդեց իմա, չհագեցրին քիմքը բախտիս, կրած ցավերն իման համար, ինձ քաչքերի ձեռքը նետեց, որոնց հաղթել չկար հնար, իմ սիրելի, բախտը տվեց մեզ ամեն ցավ ցուրտ ու մթար, նստած եմ մի բարձր բերդում, ուր չի հասնի աչքը մարդու, գետնանցքով են այստեղ գալիս, պահակներ կան ճամփին արթուն, չեն հեռանում գիշեր ու զոր, աչքով ճամփան են թրատում, կոտորում են եկողներին ու կրակի մեջ տապակում, չկարծես թե նրանք նույնպես կռվում են այլ քաջերի պես, խոսքս լսիր, էլ ալրավել ծանր ցավեր ինչ չբերես, դու կզոհվես, կմոխրանամ ես կայծահանից, պատրույգն ինչպես, սիրտդ դարձրու ժայռից ամուր, ինձ մոռացիր, կորած եմ ես, իմ սիրեցյալ, սև խոհերով քեզ մի տանջիր այդպես անվերջ, իսկ իմ մասին չասես, այլոց բախտը դարձավ չինարն այնպերտ, կյանքն առանց քեզ մահ է անդուր, ափսոս, որ կամ ողջերի մեջ, կամ ժերքարից վար կնետվեմ, կամ դանակով կտամ ինձ վերջ, կյանքը դվկա քեզնից բացի մարդ չի տիրի,
Լուսնին քոջինչ չեն գրավի, թեկուզ երեք արեգակներն իջնեն երկնից, այստեղ մոտիկ ժայռեր կանցից, վայր կնետվեմ, ուրիշ էլ ինչ, դու աղոթիր հոգուս համար, թե վեր տա թող երկինքը ինձ, խնդրիր Աստծուն ինձ ազատի կյանքի օքսից անպատմելի, հրին, ջրին, հող ու օդին էլ չմնամ այսպես գերի, թե վեր տա ինձ, թրջեմ թեթև, հասնեմ բարձունքն իմ տենչերի, գիշեր ու զոր նայեմ արփու ջերմ շողերին անհանգչելի, ոչ առանց քեզ չկա արև, երբ դու ես իմ մասն անբաժան, գիտեմ նրա հետ ես առմիշտ, ոնց մոլորակ նրան արժան, ախ, գետ այնտեղ տեսնեմ ես քեզ, ցրես սրտիս մութը դաժան, դառն է եղել կյանքս, իմ սեր, թող քաղցրանա գետ մահն իմ ժանտ, չեմ սարսափում մահից արդեն, քանզի հոգիս պահ տվի քեզ, եւ իմ սրտում խորն է նստած քո սերն անանց, առաջվա պես մեր անջատման ժամը հիշում, վիշտը վշտից բարդում եմ ես, էլ մի ողբա, մի արտասվի ու մի սքա սերս անկես, գնա հերու հողը հնդկած իմ ծնողին եղիր սատար, պաշարել է, նեղել է նրան ամեն կողմից ոսոխը չար, մխիթարիր միակ դստեր կորցնողին այն վշտահար, հիշիր սքվոր քո սիրածին, որ քեզ հիշում լալիս է հար, բավ է, որքան իմ սև բախտից գանգատ արի Աստծո առաջ, այո, սրտի սիրտ է անցնում սրտի ցավը լալահարաջ, ես քեզ համար մահ կընդունեմ, կկռնչանգ վրաս, չէ որ գիտեմ, քանի դեռ կամ, դու միշտ պիտի լաս ու ողբաս, ահա նշանն այս ընդունիր, հիշիր տված քողդ նվեր, ծայրն եմ կտրել այն թիկնոցի, որ դու ես ինձ սիրով տվել, սամնած ինձ այն հույսերից, որոնք մեկտեղ ենք գուրգուրել, մեզ դավեցին 7 երկնքներն ու թափեցին վերից հուրեր, եւ ավարտվեց սրտամորմոք նամակն ուղված իր սիրածին, կտրեց ծայրը քող թիկնոցի, որ կրում էր միշտ իրուսին, վարսը բացվեց, այնքան սազեց ծամերի գույնն այն բնածին, բուրեց չինարն ագրավի թև, նրա վարսերը ծփացին, չորտն անհապաղ ճամփան կավ դեպի հեռու գուլանշարով, Ֆաթմանի տուն հասավ իսկույն իրեն ծանոթ ճանապարհով, Ավթանդիլի սիրտը ցնցած արեգակից լուր առնելով, շնորհակալ եղավ Աստծուց ձեռքերը վեր կարկարելով, ապա դարձավ նա Ֆաթմանին, ահա, իղձս տեսավ արև, երախտապարտ եմ քեզ կյանքով, բայց իմ պարտքը դեռ չեմ մարել, լրացել է տարին արդեն, արդարք է ինձ ճանապարհել, գնամ պիտի, քաջետ տանեմ նրանց ջնջող քաջին արեք, խաթունն ասաց, ով իմ առյուծ ավելի է հուրս վառվում, չէ որ զրկված լուսատուից սիրտն է խամուրում ու խավարում, բայց շտապիր, ինձ մի նայիր, հուր խենթի երբ եմ արում, եթե կանխեն քաչքերը քեզ, էլ առավել զոհ ես տալու, եւ ճորտերին ու արդինի կանչեց իսկույն կտրիճը քաչ, մեռած էինք մինչև այսօր, կյանք ստացանք այժմ, ասաց, քաղցրացրեց մեր լսելիքն անուշ լուրը մեր երազած, պիտի տեսնենք արյունը մենք մեր թշնամու վերքից թափված, դե գնացեք Ֆրիդոնին պատմեք ամեն ինչ որ տեսակ, ափսոս նրան չեմ հանդիպի, պիտի անցնեմ ուղիս անկանգ, թող նա հիմա աշխարհով մեկ կանչի ձայնով իր հաղթական, իսկ ես ահա քեզ կընծայեմ ամբողջ ավարն իմ ռազմական, իմ ուսերին դրել եք դուք անասելի ծանր մի պարտք, ձեզ կպատվեմ այլ կերպ, եթե Ֆրիդոնն ու ես իրար գտանք, իսկ արդ տարեք, ինչ հեներից մենք խլեցինք շքեղ ու թանկ, չասեք թե ես ժլատ եղա, չունեմ այլ բան իմ ձեռքի տակ, իմ տանը չեմ, ասեք, ինչպես բաշխեմ գանձեր ես ձեզ արժան, տվեց նրանց նավը, բարձածլալ ու գոհար, սաթ ու մարջան, հրամայեց, տարեք ձեզ հետ, դարձեք ձեր տուն, գիտեք ճամփան, այս նամակն էլ
իր եղբորից թող ընդունի Ֆրիդոն արքան։ Ավթանդիլի կտակը Ռոստևան արքային։ Ահա նստեց ու սրտաշարժ կտակը իր հանձնեց թղթին։ Արքա, փախել, փնտրում եմ ես նրան, ում որ փնտրեմ պիտի։ Չեմ դիմանա առանց նրա, ով բորբոքեց հուրն իմ սրտի։ Տուր Աստծու պես ներում, օրհնանք, գութդ ցավս թող փարատի։ Գիտեմ, վերջում չես կշտամբի, բիտ չես դնի իմ վարմունքին, գիտունը չի լքի նրան, ում որ սիրել է ջերմագին։ Թույլ տուր մեկ էլ հիշեցնեմ Պլատոնի քարոզն անգին։ Սուտ ու կեղծիկ կքայքայեն նախ մարմինը, ապա հոգին։ Երբ կեղծիքն է իրոք ակունքն ամեն ցավի, դժբախտության, ինչու լքեմ ես մտերմիս, որ եղբայր է, եղբայրից թանկ։ Ինչ են խոսքերն իմաստունի, չկատարենք եթե դրանք։ Ուսանում ենք, որ մեր վարքով դարս դասոցին մենք միանանք։ Չեք կարդացել սիրո մասին առաքյալներն ինչ են ասել, հարկ է մեզ էլ նրանց նման սերն ամենից բարձր դասել։ Վեհացնում է սերը մարդուն, հնչեցնում են ինչպես զանգեր։ Դու չընկալես այն գետ մարդուն, ոնց ստիպեմ այդ ընկալել։ Ով ստեղծեց, նա էլ տվեց ինձ ոսոխին հաղթելու զենք, նա, որ անտես օգնում է միշտ ամեն շնչի ամենուրեք, ով սահմաններն է սահմանե, դարձել Աստված անմահուսեք, ով դարձնում է մի վայրկյանում 1000, 1001։ Այն ինչ հաճո է Աստծուն չի կատարվի, ինչ էլ լինի, թոշնում են միշտ վարդ մանուշակ, թե չի շողում արև երկրին։ Գեղեցկությունն իր հմայքով լիացնում է աչքն ամենի, ինչ կարժենա կյանքս, ասեք, թե մտերմից ինձ բաժանի։ Մեղմեք զայրույթն եղեք ներող, որ զանցառնես կամքը ձեր, գերունման ուժ չունեի սրտիս ձայնին ընդեմ գործել, գնալներ իմ դեղը միակ, որ կմեղմեր ցավս բոցե, ուր էլ լինեմ, հոգ չէ, միայն կամքիս ճամփան ես չգոցեմ։ Սուգ անելուց ով է շահել, արցունք թափելն է անօգուտ, այն, ինչ վերուստ գալու է մեզ, ինչ էլ լինի կգա անշուշտ։ Ցավին տոկալ, այս է քաջած օրենքն անխախտ, տրված վերուստ։ Հողեղենը ճակատագրից երբ է, ասեք տվել փախուստ։ Թող իմ գլխով գավ անցնի, սահմանել է ինչ որ Աստված, թող կատարվի, անցնի ամենն ու չմնա սիրտս կիսված, ձեզ առավել տեսնեմ ուրախ, բազմապատկված, թե փառք, թե գանձ, իսկ իմ պարգևն այս է, օգնել բարեկամին իմ տառապա։ Մահտուր, արքա, թե այս մտքիս թեկուս մեկը հակաճարի, միթե այդպես իմ գնալով ցավելու է ձեր սիրտն արի, ինչպես դրժեմ խոսքս տված, ինչպես լքեմ քաջին բարի, ինձ այն կյանքում կպարսավի, ում այս կյանքում չարիք արի։ Քեզ ինչ վնաս, չմոռանաս, թե մտերմիտ ոչ մի վարքյան, անարգանք է չարի, կեղծի, դավաճանի վարձն իսկական, ոչ, չեմ անի, չեմ լքի ես այն արքունին, այն արքային մեծդ արքա, մեծահոգի քաջի համար, հապաղելուց վատ բան չկա։ Տգեղ է խիստ, երբ որ վարտում քաջը երկնչում սարսափում է, ահաբեկված ու տենդահար դողում է մահվան ափում, վախկոտն իրոք լավ չէ լիներ, մի թել մանող կնոջ դերում, ամեն շահից վեր է անշուշտ,
երբ լավ անունն ես ձեր բերում։ Չեն կասեցնի վասքը մահի, ոչ նեղ ուղին, ոչ քար ու լեր, հավասար են նրա առաջ, թե թուլամորտ, թե անվեհեր։ Հավաքում է հողն անխտիր, վերջն իրար մոտ ջահելու ծեր, ամփառունակ, անարգ կյանքից լավ է փառքով մահ ընդունել։ Ահով եմ ես, ով Տեր արքա, հանդգնորեն այս խոսքն ասում, սխալվում է, ով ամեն պահ մահվան գալուն չի սպասում, մեկ է, կգա նա, ով անվերջ ցերեկ գիշերն է միացնում, գիտիր, եթե քեզ չհասա, իմ օրհասի ժամն է հասնում։ Թե տապալվեմ ես էլ բախտից, որ տապալում է բոլորիս, մեռնեմ մենակ ու տարագիր, կարոտ լացին ծնողներիս, չպատանեն մարմինը իմ մտերիմներ, քույր ու դրկից, թող սիրտը ձեր ինձ օրնություն, գուտ առակի հեռու հեռվից, ունեմ ամբավ, անկշռելի հարստություն, գանձ ու անթիվ, բաշխիր գանձեր նախքատներին ու ճորտերին դու ազատիր, հարստացրու որփին, այրուն, խեղճ տնանքին դու անխտիր, թող ինձ օրնեն նրանք սրտանց և միշտ հիշեն խոսքով ընտիր, իմ գանձերից գանձարանիդ, ինչ որ վայել չհամարես, տուր, թող շինեն ճամփա, կամուրջ և իջևան գեղեցկատես, հիշատակից ձոնիր բոլոր ունեցվածքս, չխնայես, չունեմ ոչ ոք քեզնից բացի, որ ջուր ցանի հրին իմ կես։ Արքա, ինձնից չես ստանա այսուհետև ոչ մի լուր, պահ եմ տալիս հոգիս խղճիդ, գիրս հղում սրտով մաքուր, բան չի շահի, ով հետևի սատանայի դավին իզուր, մեռածն ինչպես քեզ հատուցի, գութ շնորհիր, ներումը տուր։ Աղերսում եմ, արքա, իմ ճորտ շերմադինին, իմ ընտրյալին, որին ամբավ ցավեր ու վիշտ բաժին հանեց այս չար տարին, նրան ինձնից բար ու սովոր, բաշխես քո գութն ու քո բարին, ու չթողնես իր աչքերի արյուն արցունքը վարարի։ Ահա կտակն իմ ավարտվեց, որ իմ աչքն է դողով գրում, իմ դաստիրակ, քեզնից հեռու հոգիս վիշտն է դիվահարում, մի սքացեք ինձ, արքաներ, և մի տրտմեք դուք խավարում, դարձեք լուսայք, որի առաջ չարի սիրտն է ահից մարում։ Ապա հանձնեց շերմադանին սրտով գրած կտակը իր, ասաց, կտակն այս հեզությամբ թագավորի ձեռքը հանձնիր, ով կլինի քեզ հավասար ծառայությամբ գործով ընտիր, գրկեց ամուր, աչքից թափեց արտասունքի շիթը անթիվ։